ես, որ ես էլ չկամ։ Ես հեռացել եմ, բայց էլի հետ կգամ։ Կգամ ու կտեսնեմ, թե ում հետ ես կապնվել, թե իմ բացակայության ժամանակ ում ես դու սիրել։ Հիշում ես, մենք միասին ունեցանք անցյալ։ Անցյալում դու փոքրիկ աղջիկ էիր, ում էլ ամաղձոտ հայացքից, ես ընդամենը 12 տարեկան երեխա, որը անգամ չգիտեր, որ սրտի տեղը ձախն ա։ Այդ տարիքում ես տեսա մի փոքրիկ հրեշտակ, ու այդ ժամանակ կարծես թե ես սրտիս տեղը գտա։ Այդ պահին պատկերացրի իմ հեքիաթային ապագան, բայց չգիտեի, որ այդ հեքիաթի գիրքը շատ բարակ է։ Ես չգիտեի, որ աշխարհում հրաժեշտ բառ կա, բայց քո գնալուց հետո այդ վերնագրով վերք ունեցա, քեզ տարան ինձանից հեռու, քաղաքից դուրս սովորելու, ես էլ մնացի այստեղ գրածներս կարդալու։ Իսկ հիմա դու քո կամքով ես ինձանից հեռու, հեռու։ Դաժե ժամանակ չես ունենում անունս տալու կամ կարդալու, չգիտեմ այս պահին ում հետ ես, ում ես դու սիրում, բայց ամեն դեպքում ցանկանում եմ երջանկություն։ Գնա, ցանկանում եմ քեզ երջանկություն, գնա, ցանկանում եմ քեզ հաջողություն, ում հետ էլ եղնես, երջանիկ եղնես, բայց խնդրում եմ, իմ մասին գոնե մի քիչ կհիշես։ Գնա, ցանկանում եմ քեզ երջանկություն, գնա, ցանկանում եմ քեզ հաջողություն, ում հետ էլ եղնես, երջանիկ եղնես, բայց խնդրում եմ, իմ մասին գոնե մի քիչ կհիշես, կհիշես։ Կհիշես, որ մեկը կա, քեզ շատ սիրում ա, կհիշես, որ մեկը հեռվում անհանգստանում ա։ Իսկ հիմա ես չեմ ուզում ունենամ պայծառ ապագա, ես ուզում եմ գնամ հետ անցյալում, նրա հետ մնամ, ես ուզում եմ նրան այնտեղ իմ կողքին տեսնեմ, ես ուզում եմ էլի հնի պես երազեմ։ Հնում ես երազում էի քո փոխադարձերը տեսնեմ, իրար հետ փողոցով քայլենք նենց, որ բոլորը տեսնեն, ու մինչև մահ բաժանելը մեր սիրո մասին խոսեն, բայց ափսոս, ոչ ոք դրա մասին չխոսեց։ Ես ուզում էի, որ հարսի սպիտակ շորով իմ կողքին քայլես, ես ուզում էի, որ եկեղեցում մեզ իրար հետ օրհնեն, բայց դա միայն անցյալի երազանքն էր իմ ներսում։ Իսկ հիմա արդեն եղանակը դաժե ինձ չի հուզում, որովհետև քար եմ դառել, ոչ շոգում եմ, ոչ մրսում։ Տեր Աստված, խնդրում եմ, օգնիր, փոխեմ, ինչ կարող եմ, խնդրում եմ, օգնիր, տանեմ, ինչը որ չեմ կարողանում փոխեմ, փոխեմ։ Գնա, ցանկանում եմ քեզ երջանկություն, գնա, ցանկանում եմ քեզ հաջողություն, ում հետ էլ եղնես, երջանիկ եղնես, բայց խնդրում եմ, իմ մասին գոնե մի քիչ կհիշես։ Գնա, ցանկանում եմ քեզ երջանկություն, գնա, ցանկանում եմ քեզ հաջողություն, ում հետ էլ եղնես, երջանիկ եղնես, բայց խնդրում եմ, իմ մասին գոնե մի քիչ կհիշես, հիշես։ Սիրտ ու հոգիս իրար են միացել ու իրանց ամբողջ կարողությունով վրաս են հարձակվել, թե ես իրան մոռանում, հեռանում, թե չես իրա համար էլի պայքարում։ Էլի պայքարում, պայքարում, պայքարում։